եթե ես երեխա ունենամ։ Մինիմում 3։ 2։ Չեմ մտածել։ Ուշացնում ես, ուշացնում։ Այսօր երիտասարդներին հաճախ մեղադրում են, որ նրանք հապաղում են երեխա ունենալ։ Իսկ ինչ, եթե պատճառը ավելի խորքային է։ Այսօր դուրս ենք եկել փողոց հասկանալու, թե ինչ ապագա են պլանավորում նրանք եւ քանի երեխա են պատրաստվում ունենալ։ Երբևէ ճնշում զգացել եք ամուսնանալու կամ երեխա ունենալու թեմայով։ Ինքս չէ, բայց շատ եմ լսել, որ կա։ Սոցիալական ճնշում չէ, բայց կենսաբանական ճնշումը այո։ Որ ասեն ամուսնացի, միանշանակ ամեն օր։ Ես չէ, բայց ունեմ շատ ծանոթներ, որ այո։ Չէ, բացարձակ երբեք։ Երբ որ երիտասարդ էի, շատ։ Միանշանակ։ Հենց իմ բարեկամներից, ընտանիքից, ընկերներից չէ։ Ինչն է խանգարում այսօրվա երիտասարդին, որ շատ երեխա ունենա։ Վախը ֆինանսական։ Ֆինանսները եւ կարծում եմ մի քիչ ավելի այդ lifestyle-ը, հա։ Ինձ թվում է հենց ֆինանսը։ Մեզ այնպես են դաստիարակել, որ կարծես ընտրություն չկա, դու պիտի անպայման ամուսնանաս, երեխա ունենաս, հետո որոշի աշխատի կամ մի աշխատի։ Հիմնականը ֆինանսականն է։ Ինձ թվում է ֆինանսական է։ Զուգընկերոջից էլ է շատ բան կախված, բայց ավելի շատ ֆինանսական հարցերը։ Իսկ եթե ամեն ինչ ձեր ցանկությամբ լինի, քանի երեխա կուզենաք ունենալ կամ կունենաք։ Օ, իդեալական աշխարհում 3, երկու տղա, մի աղջիկ, հուսով եմ ամեն ինչը առջևում է։ Իսկ քանիսն եք պլանավորում։ 3։ Ինչքան կարողանամ ես նորմալ դաստիարակեմ, այս հասարակությանը կոպիտ ասած կարողանամ պատրաստեմ։ 2։ Իսկ ռեալ հենց երկուսն էլ կուզենաք ունենալ։ Հա, հա։ Եթե իմ ցանկությամբ լիներ, երևի 4-ու ավելի, բայց ընդհանրապես հնարավորության առումով այս պահին չէ։ Չգիտեմ, չեմ մտածել դրա մասին։ 3։ Մինիմում 3, բայց բնականաբար, եթե ֆինանսականը, զուգընկերը, որը հիմա չկա, եւ մնացած բոլոր պայմանները թույլ տային, ավել էլ կուզենայի ունենալ։